Ֆրանսիա, Ռուսաստան, Հայաստան եւ այսօր արդեն Լոս Անջելես։ Մոդ Իվենթս կազմակերպությունը բացում է իր մասնաճյուղը Լոս Անջելեսում։ Ավելի քան 5 տարի կազմակերպության փորձառու մասնագետների հաջողված գործունեության արդյունքում կյանքի են կոչվել հարյուրավոր հաջողված ձեռնարկներ։ Հիմնական առաքելություններից մեկը այն է, որպեսզի այստեղ կարողանանք շուկայում որոշակիորեն ազդեցություն ունենալ թե բիզնես ոլորտի միջոցառումների վրա եւ թե անհատական ոլորտի միջոցառումների վրա, քանի որ Մոդ Իվենթս հայ-ֆրանսիական կազմակերպությունը զբաղվում է առհասարակ միջոցառումների կազմակերպումով։ Մոդ Իվենթսը ձեր ցանկացած խնջույք կամ միջոցառում կդարձնի անմոռանալի, կյանքի կոչելով բոլոր մտահղացումները։ Յուրաքանչյուր ձեռնարկի մեջ կարողանում ենք դնել միտք, յուրաքանչյուր ձեռնարկի մեջ դնում ենք գաղափար եւ փորձում ենք յուրաքանչյուր ձեռնարկ, լինի դա բիզնես ոլորտի միջոցառում, թե անհատական ոլորտի միջոցառում, տալ էմոցիա մարդկանց։ Հայ-ֆրանսիական կազմակերպությունն առանձնանում է ինքնատիպ լուծումներով, նորամուծություններով եւ ոճի բազմազանությամբ։ Ընկերության պատասխանատուները անչափ կարեւորում են մուտքը Լոս Անջելես եւ վստահեցնում, որ պատրաստ են մեր հայրենակիցների բոլոր հիշարժան առիթները վերածել անմոռանալի հուշերի։ Մեր հիմնական հետաքրքրություններից մեկը նաեւ Հայաստանը որպես վայր, տարածք ներկայացնել Լոս Անջելեսում, որպեսզի հայ երիտասարդները եւ ազգությամբ հայերը կարողանան այնտեղ իրենց ձեռնարկները իրականացնել, հարսանիքներ կլինեն, մկրտություններ կլինեն, թե բիզնես ծրագրեր կլինեն։ Մենք խորապես գիտակցում ենք, որտեղ ենք մենք հայտնվել եւ անկեղծ ասած մենք վաղուց ուսումնասիրություններ արել ենք, մասնակցել ենք տարբեր իվենթների այստեղ Լոս Անջելեսում, ինչպես նաեւ ուրիշ քաղաքներում, Կալիֆոռնիայի քաղաքների նկատի ունեմ, եւ հասկացել ենք, որ մեզ այստեղ սպասում են։ Շատ ուրախ եմ, որ Մոդ Իվենթսը արդեն հիմք դրեց Լոս Անջելեսում եւ խոստանում ենք բոլորին շատ յուրահատուկ առիթներ կստեղծենք ձեր համար եւ ձեր բոլոր առիթները կդառնա անմոռանալի։ Մոդ Իվենթսում յուրաքանչյուր միջոցառման մոտենում են մեծ պատասխանատվությամբ։ Կազմակերպությունն իր գործունեությամբ փորձում է վերականգնել նաև հայկական ավանդույթները, տալով դրանց ժամանակակից մոտեցումներ։ Բացի այդ, այն նպատակ է հետապնդում աշխարհի տարբեր երկրներում ներկայացնել Հայաստանը որպես հարուստ ժառանգություն եւ պատմություն ունեցող երկիր, հանդիսանալ կապող կամուրջ հայրենիքի եւ սփյուռքի միջև։ Իմ քույրս երևի մի քանի տարի առաջ Հայաստան որոշեց ստեղից գնա Հայաստան եւ իր պսակը այդտեղ անի։ Այդ ժամանակ Արմինեն ու Հրիփսիկը Ազնիվը միասին ամբողջ պլանները իրենք արեցին եւ հայկական թեմա, որպես այդ հայկական հարսանիք պատրաստեցին։ Իրա երազն էր, երազանքն էր Հայաստանի մեջ հայկական հին ավանդություններով հարսանիք անել։ Այդքան սիրուն էին արել, այդքան սիրուն, սա իմ համար շատ շատ մեծ ուրախություն է, որ արդեն ներդրել են դեպի Լոս Անջելես եւ այդ ինչ որ տեսանք Հայաստանի մեջ, այստեղ կարող են անել։ Վերջապես մեր կազմակերպությունները ոչ թե Սփյուռքեն Հայաստան կերթան, այլ եկած է գաղափարը, որ Հայաստանեն Սփյուռք մեր հայկական ուժը ցուցադրելու եւ Սփյուռքին, թե մենք հոն ալ կարողություն ունենք, որ ամերիկյանի հետ կրնանք չափվել եւ եվրոպականի հետ։ Ուզում եմ ողջունեմ այս կազմակերպությանը եւ ցանկանամ նորանոր հաջողություններ թե բիզնեսի բնագավառում, թե անհատական կազմակերպված միջոցառումների մեջ։ Մոդ Իվենթսի բոլոր մասնաճյուղերում ուրախ են Լոս Անջելեսյան գրասենյակի բացման առիթով։ Նշենք, որ Ֆրանսիայի գրասենյակի տնօրենն է Վարդան Գաբրիելյանը։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես, Լոս Անջելես։